Բարի օր։ Այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք տավարի լյարդ սնքի սոուսով։ Կերակուրը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է տավարի լյարդ, սունկ, բանջարեղեն, կարագ, աջիկա, լոլիկի մածուկ եւ ընտրյալ հատիկ համի գաղտնիք, դե իհարկե մառանիկ։ Սրանք մի մասն են բաղադրիչների։ Սկսելու ենք լյարդը մշակելուց։ Գործի ենք դնում երկու թափանցիկ թաս։ Այս թասերի մեջ մեկի մեջ լցնում ենք եռացրած ջուր։ Սա անում ենք լյարդի թաղանթը համելու համար։ Կարելի է անմիջապես թեյնիկը դնել։ Թող տաքանա։ Դեռ գործողություն ունենք տաք ջրի հետ։ Տաքացիր թեյնիկ։ Մյուսի մեջ լցնում ենք սառը ջուր։ Հանենք այն ամենը, ինչ մեզ կարող է պետք գալ։ Եվ առայժմ այսքանը։ Վերցրել եմ 1 կիլոգրամ տավարի լյարդ։ Տավարի լյարդը գցում ենք եռացրած ջրի մեջ։ Թողնում ենք մոտ 2 րոպե։ Որից հետո հանում ենք և գցում սառը ջրի մեջ։ Տեղադրենք տախտակը, կողք գնամ։ Երկու րոպե սառը ջրի մեջ թողնելուց հետո հանում ենք լյարդը և հեռացնում թաղանթը։ Նախապատրաստենք ապակյա թաս, շերտատում ենք լյարդը և գցում թասի մեջ։ Անմիջապես փոխում ենք տախտակը, դանակը։ Այս գործը արեցինք։ Տավարի լյարդը ունի յուրահատուկ հոտ։ Այն հեռացնելու համար առաջարկում եմ համեմել սոդայով, տակնու վրա ենք անում, որպեսզի սոդան տարածվի բոլոր կտորների վրա։ Եվ մոտ 100 գրամ կաթ ենք լցնում։
կես ժամ թողնում ենք այսպես, մարինացվի, կարելի ասել մարինացվի, եւ այդ հաճ հոտը եւ համը կվերանան։ Անցնենք առաջ։ Մյուս գործողությունը, որը կառաջարկեմ ձեզ, տապակում ենք սերկեֆիլ։ Մի քանի կաթիլ բուսայուղ ենք լցնում, մոտ 50 գրամ կարագ, եւ մշակում ենք սերկեֆիլը։ Հեռացնում ենք սերկեֆիլի սերնատուփը։ Կտրատում ենք շերտերի։ Եվ տապակում ենք։ Սերկեֆիլը յուրահատուկ համ կհաղորդի կերակրին։ Երկու կողմից կկարմրացնենք։ Առաջարկում եմ սերկեֆիլը, ես օգտագործեցի սերկեֆիլի կեսը։ Առաջարկում եմ սերկեֆիլը կարամելացնենք։ Վրան շաղ ենք տալիս Marannik ընկերության շաքարավազ։ Կարմրացնելուց հետո սերկեֆիլը կհանենք եւ արդեն համեմված յուղի մեջ կտապակենք սունկը։ Վերցրել եմ սունկ Portobello 300 գրամ։ Շատ մանր չենք կտրատում։ Պոկում ենք ոտիկը, գլխիկը 2 մասի բաժանում։ Նույնը կանենք ոտիկի հետ։ Ես կողմն էլ թող կարմրի։ Կանենք ափսի վրա։ Այնպես ենք անում սերկեֆիլի շերտերը, որ համեմված յուղը մնա տապակի մեջ։ Իդեպ ասեմ հրաշալի բույր է տարածվել խոհանոցում։ Եվ այս համեմված յուղով տապակում ենք սունկը։ Անմիջապես կառաջարկեմ սունկը համեմել մի պտղունց աղով Marannik ընկերության։ Այդ կերպ սունկը արագ հյութը դուրս է գցում եւ արագ է տապակվում եւ կարմրում։ Այժմ քամում ենք լյարդը։ Սառը ջրի տակ ցայում ենք։ Մսակտորների վրայից լվանում ենք սոդան եւ կաթը։ Թողնում ենք քամվի։ Քամվելուց հետո ալերապատելվենք, նախապատրաստենք ալյուրը, վերցնում ենք թափանցիկ տոպրակ,
լցնում ենք Մարրանիկ ընկերության ցորենի ալյուր, մոտ 1.5 բաժակ, համեմում ենք, ալյուրը կհամեմեմ աղով, Մարրանիկ ընկերության աղացած սև պղպեղով, կարմիր քաղցր և կարմիր կծու պղպեղներով, սա քաղցրն է, կարելի է շատ անել քաղցրը, իսկ կծուն մի փոքր, լավ է, փակում ենք տոպրակի բերանը և թափահարում, որպեսզի համեմունքը հավասար տարածվի։ Տոպրակի մեջ լցնում ենք արդեն շերտերը, կրկին փակում ենք, այնպես որ օդ մնա տոպրակի մեջ և կրկին թափահարում։ Այժմ դատարկում ենք սունկը, նույն կերպ, որ համեմված յուղը մնա տապակի մեջ։ Եվ արդեն սնկով և սրկեֆիլով համեմված յուղի մեջ տապակում ենք ալերապատ շերտերը տավարի լյարդի։ Շերտերը հանելիս թափահարում ենք, որ ավելորդ ալյուրը մնա տոպրակի մեջ։ Ամբողջը միանգամից չենք տապակի, կկարմիրացնենք երկու կողմից և կհանենք ափսեի վրա։ Այս ընթացքում անցնենք մյուս բաղադրիչին։ Մշակենք մյուս բաղադրիչը։ Գլուխ սոխ։ 2 գլուխ սոխ ենք մանր կտրատելու։ Մեկ սոխը տապակելու ենք փոքրիկ տապակի մեջ, որի մեջ կպատրաստենք խավարդ, բրնձով փլավ, բրնձով և բանջարեղենով։ Իսկ մյուսը արդեն շերտերը հանելուց հետո կտապակենք սոուսի համար։ Սոխը կկտրատեմ փետրաձև։ Բուսայուղ լցնենք փոքրիկ տապակի մեջ, թող տաքանա։ Շրջում ենք շերտերը։ Սոխը անմիջապես սովորության համաձայն կհամեմենք Մարրանիկ ընկերության աղով, շաքարավազով և սոդայով, որ սոխը նրբահամ դառնա։ Անձեռոցիկ փռենք ափսեի վրա, որպեսզի ավելորդ յուղը ներծծվի։ Տապակում ենք նաև մնացածը։
թող տապակվի, կարելի է մի փոքր բուսայով թե կարակ ավելացնենք, թող համեղ լինի կերակուրը այստեղ, դնենք, թող հալվի, շատ լավ է, անցնենք մյուս սոխին, կտրատում ենք նույն կերպ, փետրաձև շերտերը հանելուց հետո, լյարդի շերտերը հանելուց հետո, հենց այդ տապակի մեջ կտապակենք սոխը։ Սոխը գրեթե հալվել է։ Սոխը դնենք կողք, որը նոր կտրատեցինք։ Փլավի համար կառաջարկեմ մեկ դդմիկ մշակել։ Կտրատում ենք դդմիկը մանր խորանարդիկների և ավելացնում սոխեռացի վրա։ Հանում ենք լյարդի շերտերը, անմիջապես համեմում ենք 3 համեմունքներով, աղով, շաքարավազով և սոդայով մառանիկ ընկերություն։ Սոխին ավելացնում ենք 50 գրամ կարմիր անապակ գինի, մոտ 30 վայրկյանից կավելացնենք լոլիկի մածուկ և աջիկա, վերադառնանք փլավին։ Փլավը պատրաստելու է մառանիկ ընկերության Miracolo էքսկլյուզիվ տեսակի բրնձից։ Մեկ բաժակ բրինձը, սպիտակ և սև բրնձի խառնուրդ է սա։ Լվանում ենք սառը ջրի տակ, հոսող, լցնում ենք փոքր տապակի մեջ, մոտ 2 րոպե, թողնում ենք բրինձը առաջացած սոսը առնի իր մեջ, այդ ընթացքում սոխի վրա ավելացնում ենք մեկ ճաշի գթալ լոլիկի մածուկ և 2 ճաշի գթալ աջիկա։ Սունկը և սերկեֆիլը վերադարձնում ենք այդ տապակ, ավելացնում ենք մեկ բաժակ եռացրած ջուր սոուսի վրա, կես բաժակ սոուսի վրա, 2 բաժակ բրնձի վրա, մեկ բաժակ բրնձին, 2 բաժակ եռացրած ջուր ենք լցնում, ծածկում ենք կափարիչով, լավ խառնելուց հետո, եփում ենք այնքան, մինչև ջուրը քաշի։
Այստեղ կավելացնեմ 2 լոլիկ, թարմ լոլիկ, որոնք կքերեմ։ Թղակոթը և կլեպը դեն ենք նետում։ Դու քո գործը արեցիր, շնորհակալություն։ Անմիջապես համեմում ենք մառանիկ ընկերության ուրցով, չոր ուրցով և սխտորի փոշով։ Եվ կարծում եմ կծվություն է պակասում։ 1 չիլի պղպեղ կտրատում ենք օղակների, ավելացնում ենք։ Սոսը եփում ենք մոտ 7 րոպե և մատուցում ենք լյարդի շերտերով և փլավով։ Տավարի լյարդ սնկի սոուսով։ Տավարի լյարդի թաղանթը հեռացնելու համար լյարդը 2 րոպեով ընկղմել տաք ջրի մեջ, տեղափոխել սառը ջրի մեջ, 2 րոպեից ջրքամել, թաղանթը հեռացնել։ Լյարդը շերտերի կտրել, վրան սոդա շաղ տալ, խառնել, կաթ ավելացնել։ Կես ժամից լյարդի շերտերը սառը ջրով լավ լվանալ, ջրքամել, տոպրակի մեջ ալյուր լցնել, աղ, սև պղպեղ, կարմիր քաղցր և կարմիր կծու պղպեղներ ավելացնել, խառնել։ Տոպրակի մեջ գցել լյարդի շերտերը, թափահարել, որ շերտերն ալրապատվեն։ Սերկևիլի սերմնատուփը հեռացնել, պտղամիսը շերտերի կտրել, բուսայղու և կարագի խառնուրդով տապակել, շերտերին շաքարավազ շաղ տալ, 2 կողմից կարմրացնել։ Սերկևիլի շերտերը հանել տապակից, նույն յուղով ոչ մանր կտրատած պորտոբելա սունկ տապակել, հենց սկզբից աղ անել, երբ կարմրեն, տեղափոխել սերկևիլով ափսեի մեջ։ Նույն յուղով լյարդի ալրապատ շերտերը 2 կողմից տապակել, ընթացքում կարագ դնել, երբ կարմրեն, տեղափոխել անձեռոցիկի վրա։ Նույն յուղով սոխեռած անել, համեմել աղով, շաքարավազով և սոդայով, կարմիր անապակ գինի լցնել, լոլիկի մածուկ և աջիկա դնել, վերադարձնել լյարդի և սերկևիլի շերտերը, կես բաժակ եռացրած ջուր լցնել։ Սոուսին քերած լոլիկ ավելացնել, համեմել չորացրած ուրցով, սխտորի փոշիով, օղակների կտրատած չիլի պղպեղ դնել, եփել ևս 7 րոպե։ Խավարտի համար բուսայղով սոխեռած անել, հենց սկզբից համեմել աղով, շաքարավազով և սոդայով։ Սոխեռածին մանր կտրատած դդմիկ ավելացնել։ Սպիտակ և սև բրինձների խառնուրդ լվանալ, ջրքամել, լցնել բանջարեղենի վրա, 2 րոպե տապակել, 2 բաժակ եռացրած ջուր լցնել, ծածկել, եփել մինչև հեղուկը քաշվի։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի քարաճիկ, սոխ սավզի, նեխուրի սողուն, սպիտակ գինի, թահին և ընտրյալ հատիկ համի գաղտնիք, դե իհարկե մառանիկ։ Այսօր էլ այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։